Այս պեղնատարների շարասյունը առավոտից կանգնած է Արարատ ցեմենտ գործարանից քիչ հեռու։ Սովորականի պես եկել են ցեմենտ տանելու, հանդիպել են անսովոր տեսարանին։ Եկել ենք ցեմենտ տանենք, խնդիրը որ ոնց որ ճանապարհն է փակել աշխատողները, ձթվումա, որ ինչ-որ գործի տեղ պետք է կրճատվի։ Դե հիմա ժողովրդը իրանք դժգոհությունն են հայտնում, իրանք հարցերը իրանք լուծում են էլի մենք, ինչ մենք սպասում ենք բարձրելու։ Վարորդները ասում են պատրաստ են սպասել ինչքան պետք լինի։ Մինչին ենք սպասում են, Արարատ ցեմենտ գործարանի փակ դարպասների առջև կրքերը թեժանում են։ Աշխատակիցները ուրբաթ ծանոթում են ստացել, որ երկու ամսից գործարանը դադարելու է աշխատել։ Պատճառաբանությունը, որ Արարատ ցեմենտի ցեմենտը մրցակցությանը չի դիմանում պարսկական ցեմենտի նկատմամբ։ Սաղես Արարատ քաղաքի ժողովուրդը, սաղի հույսավատես գործարանը, այս գործարանը որ չաշխատի, սաղ Արարատ քաղաքը դադարվի, կամայանը մարջի մնա։ Առաջի հերթին աշխատատեղերը պահպանվի, նույն ձևով սովորական աշխատացնեն են մեզի, ոնց աշխատել ենք, մենք ուրիշ բան չունենք, եթե չենք կարող աշխատել, մենք նորից ենք կրկնում, այսքան ժողովուրդը հավաքվել է դրամը, թող իրանք թողեն այդ հան, կառավարությունը թող վերցնի իր ձեռքը ու այդ հարցը լուծի, մեզի կաշխատացնի ինքը կառավարությունը։ Իրանից ներկրվող ցեմենտը էժան է, հայկականը մրցակցությունից դուրս է մնում։ Այդ պատճառով կառավարությունը որոշել է մրցակցել հարևան երկրից բերվող ցեմենտի տուրքը։ Արտադրողները ասում են, միայն պատրաստի ներկրվող ցեմենտի տուրքի մրցակցումը խնդիրը չի լուծում, առաջարկում են հումքի տուրքն էլ մրցակցել։ Ինչ անշանակում դրսին էժանա բերենք, այսօր թուրքական լոլիկը Բարունքն էլ այժան։ Ուրեմն եկեք գյուղացիներ ինչ են հողի վրա աշխատում։ Եկեք դրսից բերենք։ Բրազիլական հավերն այժան։ Ինչ ենք մենք թռչնաֆաբրիկա արտադրում բերում։ Կառավարությունը որ որոշում ընդունեց ցեմենտը թանկացնելու, բանի վերաբերյալ, կիսաֆաբրիկատի կլինգերի վերաբերյալ ոչ մի բան չի ասվել, էլի։ Ուղղակի 22000 դրամ ցեմենտն է թանկացել, կլինգերի վերաբերյալ մեկ է սպիտակ ցեմենտը չի թանկացել։ Հիմա սա խնդիրն է դա։ Կլինգերի տուրքն էլ պետք է բարձացվի, որովհետև ցեմենտի Արյուցի բաժին ծախսը, ցեմենտի ծախսը Արյուցի բաժինը ընկնում է կլինկերի վրա։ Նմանատիպ բան աշխարհում չկա։ Եթե ունես ցեմենտի завод ու ժողովուրդը աշխատում, իրավունք չկա դրսից այդքան բռատ ցեմենտ կա։ Եվ 3 միլիարդ, եթե մենք աշխատում ենք 3 միլիարդ բյուջեին փող ենք տալիս։ Հիմա կանգնենք այդ բյուջեն։ Անանատի քաղաքապետը ցուցարարների հետ համամիտ է։ Գործարանի փակվելը անթույլատրելի է։ Այն քաղաքի բնակիչների մեծ մասի եկամտի աղբյուրն է։ Որ ժողովուրդը ապրում է միայն այս ցեմենտի գործարանով, եթե հիմա 1100 բանվոր ազատվի, ուրեմն կարելի է մտածել, որ քաղաքի դարպասները պետք է փակվի, ժողովրդին ծրել քաղաքից, որտեղ ապրելու հնարավորություն չկա։ Իսկ դա մենք թույլ չենք տա որպես քաղաքային իշխանություն։ Այս հարցի շուրջ ընդհանուր համաձայնության չեն գալիս նաև ազգային ժողովում։ Կարանք ասենք, որ 85-90% աշխատողների ուղղակի պետք է աշխատանքից ազատվի, եթե հումքով ենք աշխատում, բերած, այսինքն ներմուծված կլինկերով ենք աշխատում։ Մենաշնորային տնտեսության դեպքում փաստից էլ փաստ է, որ մենք ունեցել ենք երկար տարիներ բավականին թանկ ցեմենտ, եւ այստեղ երբ որ ասվում է, որ աշխատատեղեր կկրճատեն, ապա նման կերպով միշտ վախեցնելով մենք պետք է ամեն անգամ վախենանք մի քանի աշխատողների համար եւ ամբողջ երկիրը կրիզիսային վիճակում հասնել։ Ցուցանարները Գագիկ Զարուկյանի հետ կհանդիպեն չորեքշաբթի, իսկ շուտով ամառ է, շինարարության սեզոն։ Անահիտ Հովանեսյան, Արման Թովմասյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։